Պարոն նախարար, BBC Hard Talk հաղորդաշարին ձեր տված հարցազրույցը վերջին օրերին շատ է քննարկվում եւ կան շատ հակասական գնահատականներ, քննադատները մասնավորապես ձեզ մեղադրում են, որ դուք չեք արձագանքել հաղորդավարի այն պնդմանը, որ Արցախը Հայաստան չէ, եւ այդ ուղղությամբ են շատ խոսում, կխնդրեի ձեր պատասխանը, ձեր արձագանքը, եւ Բուլղարիայի արտգործնախարարին եւս մեկ հարց ունեմ. Մյուս տարի 2020-ի վերջից ակնկալվում է, որ ձեր երկիրը կստանա ադրբեջանական գազ, չի փոխվի արդյոք ձեր վերաբերմունքը Ղարաբաղյան խնդրի նկատմամբ? Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում շատ ուրախ եի գրանցելու, որ Հայաստանը բացառություն չի, նման հաղորդումը ժողովրդավարական երկրում իր յուրահատկությունը հաշվի առնելով ներքաղաքական դեպատի առիթ է լինում ոչ միայն Հայաստանում, եւ այդ առումով ես շատ ուրախ եմ, որ եւս մեկ անգամ գրանցում ենք, որ Հայաստանում աշխատում է բազմակարծություն, կարծիքների բազմազանություն, գոյություն ունի քննադատություն, գույցուն ունի նաև աջակցություն, ես էլ նկատեցի, որ բավական դինամիկ քննարկում է եղել Հայաստանում, ինչը միայն ու միայն ողջունելի է, եւ ի ցույց է դնում այն ամենը, ինչի համար ինչին մենք պնդում ենք. բազմակարծությունը, ժողովրդավարական հիմքերի առկայությունը, ժողովրդական դեբատի, առողջ քննադատության, առողջ հասարակության կարողությունների ամրապնդումը։ Եվ շատ ուրախ եմ, որ այս իմ համաձայնությունը տվյալ հարցազրույցին մասնակցելու, գիտակցելով, թե ինչ ոչի հարցազրույց է, գիտակցելով ամբողջությամբ եւ ուրախ լինելով գնալ այնտեղ, որպեսզի ամրագրել այն դիրքորոշումները, որոնք բխում են մեր շահերից, այն դիրքորոշումները, որոնք վերաբերվում են մեզ, եւ նաեւ հաշվի առնելով, որ դա բավական դինամիկ երկխոսություն է լինելու, իմ առաջիկետը դա է։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանում սա դրդել է բավական ակտիվ քննարկում, որը ինձ համար արտահայտություն է առաջին հերթին բազմազանության կարծիքների, եւ այդ առումով նաեւ շնորհակալ եմ, տարբեր կարծիքներ են եղել քննադական, կառուցողական քննադատության մեջ, եւ դա շատ օգտակար էր նաեւ ինձ համար լսելը։ Ինչ վերաբերում է բուն այդ հարցին, հույսով եմ, որ բոլորն ենք իսում այդ դիրքորոշում, այն կարծիք, այն դիրքորոշումը, որը արտահայտվել է նաեւ ծրագրում, որ Արցախի հիմնարարի հիմքում ընկած է մեզ համար ամենակարևորագույն բանը՝ Արցախի ժողովրդի անհատական եւ ընդհանրական իրավունքները, այդ թվում ինքնորոշման իրավունքի իրականացումը, Արցախի ժողովրդի անվտանգությունը, Արցախի ժողովրդի կարգավիճակը։ Կարծես թե մենք բազմիցս սրա մասին խոսել ենք եւ արտահայտել ենք դա բոլոր հարթակներում, ներառյալ այս շատ յուրահատուկ ոչի ծրագրում։ Սա է խնդրիությունը, շատ հստակ նաև բոլորիս համար պարզ է, նորություն չէ, Լեռնային Ղարաբաղի հարցը դա տարածքային վեճի հարց չէ, մեզ համար սա անվտանգության և կարգավիճակի հարց է, և ստեղ մեզ համար առաջնային մեր ուտակությունը վերաբերում է մարդուն իր անհատական և հավակական իրավունքներով և իրավունքով առաջի հերթին իր կարգավիճակը որոշելու։ Կարգավիճակ և անվտանգություն, կարծես թե բոլորի համար գաղտնիք չէ, որ մեր մշտապես առաջմղվող կետն է։ Բնականաբար Արցախը, ինչպես Հայաստանի Հանրապետությունը, ինչ մնացած տարածք է, որտեղ ապրում են հայեր, որպեսզի այն մնա պատմական հայկական տարածք, անհրաժեշտ է, որ Արցախի ժողովրդի անվտանգություն և ինքնորոշման իրավունքը պաշտպանվի այսօր և ապագայում։ Մենք եղել և մնում ենք Լեռնային Ղարաբաղի որպես միջազգային իրավունքի, միջազգային ներկայացման հանրության լիարժեք անդամ, եղել և մնում ենք Արցախի անվտանգության երաշխավորը, նորից որևէ նոր բան կարծես թե այստեղ չի հաշել։ Այս ուղերձն է, և այս ուղերձը եղել է և մնում է այն հիմնականը, որը տարբեր առիթներով, տարբեր ձևաչափերով
տարբեր մեթոդներով շարունակելու ենք ամրապնդել բոլոր հնարավոր ձևերով, որը հնարավորություն է տալիս ավելի սփռելուսը եւ ավելի հասանելի եւ մատչելի դարձնելուսը, որքան հնարավոր է լայն շրջանակների, որքան հնարավոր է լայն շրջանակների միջազգային համայնության մեջ։ Սա մեթոդն է մեր, սա մեր քաղաքականությունը եւ առանց որևէ կաշկանդման մենք շարունակելու ենք սա անել։ Նորից եմ կրկնում, շատ լավ գիտակցելով, թե ինչ տիպի ծրագիր է եւ շատ լավ գիտակցելով դրա առավելությունը, առավելությունը, որ նման ոչի մեջ հնարավոր է լինելու ավելի դինամիկ ձևով արտահայտելու, կան տարբեր կարծիքներ, նորից եմ կրկնում, կարծիքները շատ օգտակար են, մի քիչ այսպես, մի քիչ այնպես, բայց իմ առաջնային խնդիրը եղել է այն, որ մաքսիմալ սփռել այն, ինչ որ մեզ համար առաջնային է։ Սա առաջի առիթը չէր այս 1.5 տարվա ընթացքում, բազմաթիվ առիթներ են եղել խոսելու միջազգային համայնության հետ տարբեր միջոցներով, ներառյալ մամուլի միջոցով, եւ սա շարունակվելու է, եւ նորից փնտրելու ենք նոր առիթներ, որպեսզի շարունակենք սփռելու այն, ինչ որ մեզ համար առաջնային է։ Այն, ինչ որ մեզ համար առաջնային է, մենք որևէ նոր տարբեր բաներ որևէ տեղ չենք ասում, եւ այն, ինչ որ մենք ասում ենք, կարծես թե մեր ներքին ներքաղաքական դեպատում առավել քան հայտնի եւ առավել քան ներողություն, առավել քան ակտիվ քննարկում ենք մեր ներքին ուրեմն դեպատների մեջ։ Այդ առումով շնորհակալ եմ ձեզ հարցի համար եւ նորից եմ ուզում ասել, շնորհակալ եմ, որ ի հայտ եկավ այն, ինչը ամենակարևորն է, որ մեր հասարակությունը շատ դինամիկ է, որ բազմակարծիք է, բազմազան է, եւ դա արտահայտելու բոլոր միջոցները կան, եւ սա շատ սա ամենակարևոր երևույթն է այս ամենի մեջ։ Եւ նաեւ որ ինչպես որ կրկնեմ, մենք բացառություն չենք, որ նման ծրագրում ներգրավել մեր նման հասարակություններում առաջացնում է ներքին ներքաղաքական դեպատ։ Սա ինձ համար մեր ժողովրդավարության ինքերի լավագույնս եւս մեկ արտահայտություն է, թե ինչպես է մեր մոտ կառուցվում, ինչպես է մեր մոտ ընթանում ներքին ներքաղաքական դեպատը։ Միայն շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ IGB Interconnector Bulgarian Greece. Կա Բուլղարիա համար դա շատ կարևոր ծրագիր է, եթե մենք հնարավորություն ունենանք ներբերնել ադրբեջանական գազը, այո, դա շատ դրական է Բուլղարիայի համար, բուլղարացիների համար։ Բուլղարիան ունի շատ լավ հարաբերություններ Ադրբեջանի հետ, մենք ունենք շատ լավ հարաբերություններ Հայաստանի հետ, կայունությունը, բարեկեցությունը եւ սառեցրած կոնֆլիկտների լուծումը այս տարածաշրջանում ամենակարևոր առաջնայնություններից մեկն է Եվրամիության համար, եւ ես կարծում եմ, որ միակ մեթոդը այս սառեցրած կոնֆլիկտների լուծման դա իհարկե խաղաղ երկխոսությունն է։ Այս դեպքում Մինսկի խմբի օգնությամբ շատ տարածաշրջանում շատ սառեցրած կոնֆլիկտներ կան, եւ դա, ինչպես դուք արդեն ասեցիք, դա անվտանգության հարց է ձեր քաղաքացիների համար, եւ նաեւ դա միշտ ինչ որ մի ձևով առաջին կետն է օրակարգում, եւ շատ լավ կլինի, եթե դրանք կարողանանք լուծել խաղաղ երկխոսությամբ, խաղաղ բանակցությունների միջոցով, եւ դա այլևս չսահմանափակի ձեր տնտեսական զարգացումը։ Մեր դիրքորոշումն այն է, որ միակ մեթոդը դա խաղաղ բանակցություններն են Մինսկի խմբի աջակցմամբ եւ Եվրամիության աջակցմամբ։ Դուք գիտեք, որ մենք ունենք հատուկ մոտեցում Հարավային Կովկասի նկատմամբ, եւ այն, ինչ մենք կարող ենք անել, դա օգնել ձեզ, որ կենտրոնալ ոչ թե ռետորիկայի վրա, այլ խաղաղ բանակցությունների